Ciao. Et puis oui, ça. Jimmy. Ինվետ ընկերության մասնաճյուղ բացվեց նաև Նինոց Մինդայում։ Ինչպես գիտենք, հանրահայտ Ինվետ անասնաբուժական ընկերությունը գործում է 22 տարի։ Հիմնադրման օրվանից այն բացառապես ներմուծում և վաճառում է նորագույն եվրոպական ստանդարտներին համապատասխան անասնաբուժական արտադրանք։ Մեծ պահանջարկի և արտադրության բարձր մակարդակի շնորհիվ հետզհետե բացվեցին նոր մասնաճյուղեր։ Նինոց Մինդան ևս անմասն չմնաց։ Այստեղ նույնպես բացվեց ընկերության նոր մասնաճյուղ։ Այսօր տեղի ունեցավ նորաբաց խանութի բացման պաշտոնական արարողությունը։ Ներկա էին Սամսխի Ջավախեթի և Շիդա Քարտլի տարածաշրջանային մենեջեր Դեմետրե Գոգեբաշվիլին, Ինվետ ընկերության Սամսխի Ջավախեթի մասնաճյուղի մենեջեր Արմեն Ամիրխանյանը, ընկերության ներկայացուցիչները և հրավիրված անձինք։ Ինվետը բավականին հայտնի կազմակերպություն է, ոչ միայն Վրաստանում, այլ նաև Վրաստանից դուրս, ունին ցանց տարբեր շրջաններում, ոչ միայն Վրաստանում, այլ նաև Հայաստանում, ուրիշ երկրներում, իրենց ներկայացուցիչները, ֆիլիալները, ու տեղի բնակիչներից շատերը ծանոթ են, միշտ աշխատել են, ձեռք են բերել իրենց ապրանքը, ապրանքատեսակները, բացի խանութների ցանցից նաև ունեն իր արտադրանքը, կերերի, տեղորայքի, անասնաբուժական, այսինքն Ինվետը բավականին հայտնի կազմակերպություն է մեր բնակիչների համար, Ջավախքի բնակիչների համար, և այսօր շատ ողջունելի է, որ մենք ունենք նաև իր մասնաճյուղը մեր տարածաշրջանում։ Գները բավականին մատչելի են, կարելի ասել շատ հարմար են մեր տեղի բնակիչների համար, հեռավոր գյուղերում ապրող ֆերմերների համար նույնիսկ, նույնպես և մատչելի է բոլորի համար, թե կերերի ձեռքբերումը, թե դեղորայքի ձեռքբերումը, մեր մասնագետների կողմից կատարվում են բուժում, հետազոտում, տարբեր տեսակի հիվանդությունների, անասունների հիվանդությունների, նաև սինխրոնիզացիա, արհեստական սերմնավորում, և այս ամենը պետք է լինի էլ ավելի գրագետ, էլ ավելի կազմակերպված ձևով, և մեր տեղի բնակիչները կունենան այդ հնարավորությունը, որպեսի ամիջապես ծանոթանան, տեսնեն տարբեր տեսակի, լայն տեսակի ապրանքատեսակները մեր մոտ գտնվող, մի խոսքով, այս ամենը մեր բնակիչների շահերից դուրս գալով է, քանի որ անասնապահությունը ամենակարևոր եկամուտի աղբյուրներից մեկն է, համապատասխան ողջունելի է և համոզված ենք, որ կարևոր իր տեղը կգրավի մեր մասնաճյուղը շուկայում համապատասխան ոլորտում։ Ինվետը հաճախորդին առաջարկում է ապրանքների լայն տեսականի, կենդանիների և թռչունների կերեր, սննդային հավելումներ, վիտամիններ, պատվաստանյութեր, հիգիենիկ և այլ պարագաներ։ Այս ամենը կարելի է ձեռք բերել մատչելի գներով, իսկ փորձառու մասնագետները իրենց խորհուրդներով հաճախորդներին կօգնեն ցանկացած հարցում։ Մոգեսալմեպիտ, մի վար Դեմետրե Գոգեբաշվիլի, Սամսխի Ջավախեթի ռեգիոնալուրի մենեջերի, չենի կոմպանիա քարտուղ բազարձը ուկե ուզդավուրիցալի է մողացեղովս, այս կոնկրետուլի մաղազիա Նինոց Մինդաշի դավի Աղմաշենեբելի Սա թվով 21-րդ խանութն է Վրաստանի տարածքում։ Մեր կազմակերպություն առաջարկում է ինչպես համակցված կերեր կենդանիների համար, այնպես էլ անասնաբուժական դեղորայքներ, անասնաբուժական սպասարկում։ Բացի այդ, մեր ընկերությունը Վրաստան է ներմուծում բազմաթիվ եվրոպական և բարձրորակ ապրանքներ։ Մեր կազմակերպությունը նաև արտահանում է իր ապրանքատեսականին հարևան երկրներ, այդ թվում Հայաստան, Ադրբեջան և այլ երկրներ։ Մեր ընկերությունը կտրամադրի ֆերմերներին մեծ հնարավորություն, որպեսզի նրանք կարողանան արտադրել առողջ սնունդ և վարել առողջ կյանք։ Կենդանիների խնամք և առողջություն անունը կրող խանութը հետզհետե կհամալրվի նորանոր ապրանքներով և պարագաներով։ Այն մեծ ձեռքբերում կհանդիսանա Նինոց Մինդայի շրջանի անասնապահությամբ զբաղվող հասարակության համար։